Բարև ձեզ, սիրելի ուղդիրներ, հանրային դասընթացի շրջանակներում դասը վարում եմ ես, մաթեմատիկայի Սուրեն Գրիգորյանս, այսօր 5-րդ դասանցիների համար կներկայացնեմ համատեղ աշխատանքի խնդիրներ թեման։ Սրանք առօրյայում հանդիպող խնդիրների տեսակներ են, որոնք ընդհանուր մտածելակերպում պետք է ունենալ մասեր, այսինքն դիցուք հայտնի է, որ ինչ որ մի աշխատանք կատարվում է 10 օրում, այդ դեպքում անմիջապես պետք է մտածել, թե 1 օրում այդ աշխատանքի որ չափաբաժինն է կատարում, այսինքն եթե ամբողջ աշխատանքը դիցուք բանվորը կամ տրակտորը դաշտ է հերկում, ինչ որ աշխատանք է կատարվում, եթե դա արվում է 10 օրում, ապա 1 օրում կատարվում է այդ աշխատանքի 1/10 մասը։ Ամբողջ աշխատանքը ընդունվում է 1 միավոր։ Դիտարկենք խնդիրների վրա, դիցուք վերցնենք, ուրեմն հայտնի է, որ ամուսինը 1 տակառ հյութը խմում է 20 օրում, 1 տակառ հյութը խմում է 20 օրում, իսկ կինը 1 տակառ հյութը խմում է 30 օրում։ Այդ դեպքում խնդիրը հետևյալն է. Քանի օրում կխմեն միասին։ Ինչպես նշեցի, պետք է գտնել յուրաքանչյուրի 1 օրվա խմած չափաբաժին։ Այսինքն, եթե ամբողջ տակառը խմում է 20 օրում, հետևաբար 1 օրում ամուսինը խմում է այդ տակառի 1/20 մասը։ Կինը 1 օրում 1/30 մասը, կրկին 1 օրում։ Այդ դեպքում միասին 1 օրում կխմեն, ուրեմն ինչպես նշեցի, 1 օրում յուրաքանչյուրը 1/20 և 1/30 էր, տվելով ընդհանուր հայտարարի հայտարարում ունենում ենք 60, ստանանք 5/60, որն էլ իր հերթին կրճատելով կոտորակը կստանանք 1/12 մասը։ 1 օրում միասին խմում են այդ տակառի 1/12 մասը, հետևաբար ամբողջ տակառը կխմեն միասին 12 օրում, այսինքն 1-ը բաժանած 1 օրվա չափաբաժնի վրա։ Կատարելով հակադարձով բազմապատկում, այստեղ կունենանք հավասարը 12 օր։ Այստեղ կարևոր դերակատարությունը, եթե խնդիրը օրով է, այդ դեպքում 1 օրվա, եթե խնդիրը ժամով է, գտնել 1 ժամ վաճապաբաժին, ռոպեյով է, 1 ռոպեի եւ այլն։ Դիտարկենք մեկ այլ խնդիր եւս։ Դիցուք հայտնի է, որ առաջին տրակտորը դաշտը կարող է հերկել 18 ժամում։ Առաջին տրակտորը դաշտը կարող է հերկել 18 ժամում, իսկ երկրորդ տրակտորը այդ նույն աշխատանքը կարող է կատարել 36 ժամ։ Քանի օրում կարող են միասին կատարել այդ աշխատանքը։ Կրկին գտնենք 1 ժամվա կատարված աշխատանքի չափաբաժին։ Կլինի 1 ժամում առաջին տրակտորը կատարում է այդ աշխատանքից 1/18 մասը, երկրորդ տրակտորը 1 ժամում կատարում է այդ նույն աշխատանքի 1/36 մասը։ Հետևաբար միասին նրանք 1 ժամում կատարում են 1/18 գումարած 1/36 մասը։ Բերելով ընդհանուր հայտարարի տրված կոտորակները, հայտարարում կստանանք 36, այստեղ 2 գումարած 1, այսինքն 3/36, կրճատելով կոտորակը կստանանք 1/12 մասը, միասին 1 ժամում կատարված աշխատանքի չափաբաժինն է։ Հետևաբար ամբողջ աշխատանքը կավարտեն 1-ը բաժանած 1/12-ի հավասարը 1 անգամ բազմապատկելով հակադարձով կստանանք, ավարտում են 12 ժամ։ Այժմ տվյալ խնդրի տվյալների վրա որոշակի ձևափոխում անենք։
Այսինքն երկու հարցադրումով է խնդիրը։ Երկրորդ դեպքում հարցնում է, եթե առաջին տրակտորը աշխատի, առաջինը աշխատի, ուրեմն երկու անգամ արագ, իսկ երկրորդ տրակտորը երկու անգամ դանդաղ, այդ դեպքում միասին քանի ժամում կավարտեն աշխատանքը։ Եթե նախկինում ինքը աշխատելով 18 ժամ այժմ դանդաղեցնի տեմպը երկու անգամով, ապա կստանանք, որ նույն աշխատանք ինքը կարող է կատարել առայժմ 36 ժամը միայնակ։ Իսկ երկրորդը, քանի որ ներողություն, առաջինը երկու անգամ արագներ, պետք է այստեղ առաջինը 18 ժամում էր, երկրորդը 36 ժամում, այս դեպքում եթե երկու անգամ արագացնում է, առաջին այդ աշխատանքը կավարտի 9 ժամում, իսկ երկրորդը, քանի որ երկու անգամ դանդաղեցնում է, ապա այդ աշխատանքը կկատարի արդեն 72 ժամ։ Կրկին գտնենք 1 ժամվա կատարած աշխատանքի չափաբաժինները, առաջինը 1 ժամ կկատարի այդ աշխատանքի 1/3 մասը, իսկ երկրորդը 1 ժամում 1/72 մասը։ Միասին 1 ժամում կկատարեն 1/9 գումարած 1/72, վերելով կոտորակները ընդհանուր հայտարի, կրկին կստանանք, այստեղ կծանշումով անջատենք, 8 գումարած 1 հավասար է 9/72, այսինքն 1/8 մասը միասին։ Հետևաբար ամբողջ աշխատանք կարող են ավարտել 1-ը բաժանած 1/8-ի հավասար է 1 անգամ բաժանած 1-ի հավասար է 8 ժամ։ Միասին աշխատանք կավարտեն 8 ժամ։ Այս ոճի խնդիրները լուծման այս մեթոդը կարող են կիրառել նաև շարժման խնդիրներում։ Դիցուք հայտնի է, որ A և B ուղագիծ ճանապարհով շարժման դեպքում առաջին հեծանվորդը դուրս գալով A կետից ամբողջ ճանապարհը կարող է հաղթահարել 20 րոպեում, իսկ երկրորդ հեծանվորդը, որը դուրս է գալիս B կետից, այդ նույն ճանապարհը կարող է հաղթահարել 60 րոպեում։ Խնդիրը հետևյալն է, եթե միասին դուրս գան A և B կետերից դեմ հանդիման, այդ դեպքում քանի րոպեից կկայանա նրանց հանդիպումը։ Առաջինը 1 րոպեում անցնում է A կետից մեկնարկածը, 1 րոպեում անցնում է այդ ճանապարհի 1/20 մասը։ Երկրորդը 1 րոպեում անցնում է այդ ճանապարհի 1/60 մասը։ Հետևաբար 1 րոպեում նրանք միասին հաղթահարում են այդ ճանապարհի 1/20 գումարած 1/60 մասը։ Բերելով ընդհանուր հայտարարիք ունենանք 1 րոպեում հաղթահարում են 4/60 մասը, կրճատելով կոտորակը կստանանք 1/15, հետևաբար հանդիպումը կկայանա 1-ը բաժանած 1/15-ի հավասար է 1 անգամ 15/15 հավասար է 15 րոպեից։ Այժմ քննարկենք որոշակի դժվարությամբ խնդիր տվյալ թեմայի շրջանակներում։ Դիցուք հայտնի է, որ 3 հոգով ինչ-որ փոս են փորում։ Հայտնի է, որ առաջ, ուրեմն, յուրաքանչյուրը աշխատում է այնքան ժամանակ, որքան որ կփորեին մյուս երկուսը միասին այդ փոսի կեսը։ Այսինքն, առաջինը որոշակի փորում է, մյուս երկուսը նույն ժամանակահատվածում կհասցնեն փորել այդպիսի նմանատիպ փոսի կեսը։ Այսպես շարունակ փորում են, այսինքն երկրորդը աշխատում է այնքան ժամանակ, ինչքան որ մյուս երկուսը կփորեն նմանատիպ փոսի
կեսը կրկին։ Երրորդը աշխատում է այնքան ժամանակ, ինչքան մյուս երկուսը կփորեն նմանատիպ փոսի կեսը։ Եվ այսպես հերթով փորելով ավարտում են փորելով մեկ ընդհանուր փոս։ Հիմա խնդիրը հետևյալում է. Եթե նրանք աշխատեն միասին, այդ դեպքում քանի արագ անգամ արագ կփորեն այդ փոսը։ Կրկին կրկնում եմ ուրեմն, առաջինը աշխատում է այնքան ժամանակ, ինչքան որ մյուս երկուսը միասին կփորեն նմանատիպ փոսի կեսը, երկրորդը այնքան ժամանակ միջև մյուս երկուսը կփորեն նմանատիպ փոսի կեսը եւ երրորդը այնքան ժամանակ միջև մյուս երկուսը կփորեն նմանատիպ փոսի կեսը։ Այսպես շարունակ հերթով փորելով փոսը ավարտում են աշխատանքը։ Հիմա խնդիրը հետեւյալում է. որքան արագ կփորեն, եթե բոլորը միասին աշխատեն։ Ինչպես նկատելի է գծապատկերից, եթե յուրաքանչյուրը կատարի իր աշխատանքը, մյուս երկուսը հասցնում են փորել այդպիսի փոսի կեսը։ Այս գծապատկերը մեզ հուշում է, որ եթե միասին լինեն փորելիս, սա փորում է այսքան մասը փոսի, մյուսը, մյուս երկուսը այսքան։ Հետո շարունակվում է աշխատանքը, հիմա կրկին 3-ով միասին են, այս գծապատկերում կրկին 3-ով միասին են, այսինքն աշխատանքի ավարտին փորված է լինում 1 ամբողջական փոս եւ 3 հատ կես փոս, այսինքն 1/2 գումարած 1/2 գումարած 1/2 բերելով ընդհանուր հայտարարիք ունենանք հավասարը 5/2 փոս, այսինքն այս դեպքում կփորեն 5/2 անգամ ավելի արագ։ Շնորհակալություն, կհանդիպենք դասագրքային հերթականությամբ հաջորդ դասին։